Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ժողովուրդ ջան, հիմա մենք կքայլենք կողքից, քանի որ կառավարության անդամները արհամարհեցին, բայց ցավոք սրտի մենք ձեզ չենք արհամարհում, մենք քայլում ենք նվերը հանձնելու, ամեն դեպքում դուք գիտեք, դուք եք ընտրել այս ճանապարհը, մենք ընդունում ենք դա։ Սա բարեգործություն չի, սա նվեր է։ Սա նվեր է Հայաստանի Հանրապետության վարչապետի։ Բարև ձեզ։ Թույլ կտաք, այս նվերը հանձնում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Ձեր ուղեկցությամբ երևի ներս մտնում, հա? Զեկուցենք ես, հա։ Զեկուցեք, խնդրում եմ։ Ժողովուրդ ջան, սովորական հեռախոս է, որ նկարեք, խնդրում եմ, նկարեք, սովորական հեռախոս է։ Իր, հա, բանել ենք դրել, լիցքավորման սարքն էլ է մեջը, որ հանկարծ խնդիր չլինի լիցքավորելու։ Ինձ թվում է քարտ կգտնեն, եթե չգտնեն, կխնդրեն կապ հաստատեն, քարտ էլ կտանք, որ այս հեռախոսով այսօր ինքը ուղղակի լայվ մտնի ու ասի, որ Հայաստանում այլևս բոլորը գործեն օրենքի շրջանակներում եւ բանի տեղ չդնեն իր խոսքը։ Որ չլինի զանգովի արդարադատություն, որ չլինի SMS-ներով պաշտոնյաներից գործից ազատում։ Մի խոսքով, բարի հեռախոս է, ոչ հայհոյանք է ինքը տարածում, ոչ կեղծ խոսք է ինքը տարածում, ոչ մի բան չի անում, ամեն ինչը նորմալ։ Վեշ։ Հեռախոսը նամակի տեսքով ոնց ուղարկի։ Մենակ նամակի տեսքով կարանք մենք իրես մատակ, իսկ իրեր չենք կարող։ Իրեր չեք կարող։ Հեսա ծրար կբերենք, Լավ։ հեսա ծրար կբերենք։ Հա, հեսա ծրար կբերենք, ծրարի մեջ կդնենք, կտանք։ Խոսքը նամակի մասին է, ոչ Լավ, ուրեմն բերեք այսպես պայմանավորվենք, էլի։ Ես այս հեռախոսը կթողեմ այստեղ, փոխանցեք, խնդրում եմ, վարչապետին Հայաստանի Հանրապետության։ Հետ գնանք էլի։ Շնորհակալություն տղերք ջան, ձեզ բարի ծառայություն։ Հա։ Ինքը լավ հեռախոս է, իրան ասեք օգտվի սրանից ու շարժումը իր մեջից կարող է անցնել։ Բարի ծառայություն ձեզ, հաջողություն, հարգելի լրագրողներ, շնորհակալություն ձեզ լուսաբանման համար։ Ես այսօր ի աջակցություն Սամվել Կարապետյանի լինելու եմ հակակոռուպցիոն դատարանում։ Հայաստանի Հանրապետությունում պետք է այլևս չլինեն քաղաքական բանտարկյալներ։ Հայաստանի Հանրապետությունում յուրաքանչյուր մարդ իրավունք ունի արտահայտելու իր կարծիքը ու դրա համար չդատապարտվելու։ Որևէ արդար դատավոր կհայտնի։ Ակնկալիք, եթե կա թեկուզ 0.01% շանս, մենք հավատում ենք դրան։ Բարի ծառայություն ձեզ։